Երուսաղեմում հերթական ծեսկրտուկն է տեղի ունեցել հայ և հույն հոգևորականների միջև։ Տարիներ շարունակ Բեթխեհեմում հայ առաքելական և հույն ուղափար եկեղեցիների հոգևորականների միջև հայերի Սուրբ Ծննդյան եկեղեցական առարողության ժամանակ տեղի են ունենում այսպիսի միջադեպեր։ Հայերն այնտեղ Սուրբ Ծնունդը նշում են հին տոմարով հունվարի 18-ից 19-ին։ Թեմայի շուրջ առավել մանրամասն կզրուցենք Սաքվարյանի և Արտյոմ Երկանյանի հետ, բարի երեկո գործընկերներ։ Նախ սկսենք միջադեպից, Սաքո, ինչ տվյալներ ունես և ինչ հանգամանքներում է տեղի ունեցել այդ բախումը։ Ուրեմն Վահակ, պետք է ասել, որ հաջախ այս ընդհանրումները հայ և հույն եկեղեցիներու գործիչներու միջև կգադարվին մեծ դոներուն, այսինքն Սուրբ Ծննդյան դոնին և Սուրբ Զատգվան դոնին։ Սուրբ Ծննդյան դոնին, որ 18 հունվարին կնշվի, այսինքն հին դոմարի համաձայն տեղի ունեցած է միջադեպ, միջադեպի ընթացքին ուրեմն ձեզ գրդուկ եղած է և հայ գրոնավորները մեկը վիրավորված է, նաև կան հույն գրոնավորներ, որոնք վիրավորում ստացած են և փոխադրված են հիվանդանոց։ Խնդիրն այն է, որ Վահակ, այդ պատմական տարավոր քաղաքի մեջ երեք գլխավոր համայնքները, այսինքն հույները, հայերը և գաթոլիկները, որոշ ստատուսկոյի հիման վրա գործեն և յուրականչուրը ունի իր բարդականությունը, իր առավելությունները և իրեն դրված առանձնահատկությունները։ Այդ օր հայ եկեղեցին, հայաստանյաց առաքելական եկեղեցին իրավունք ուներ Սուրբ Այրին մեջ, ասենք այդ խորանին, որ կոչվի Սուրբ Աստղի խորան, ամբողջությամբ հայ եկեղեցու դրամատրության տակ էր և հույները ուզած են այդ արարողության հանգիստի թաթարի ադեն իրենց մոմագալները բերել, իրենց սրբապատկերները բերել, բնականաբար մեր գրոնավորները ընդիմացած են, որովհետև այդտեղ գարկի խախտում է և եթե ասենք գարկի խախտում է, դեպապար կնշանակե, որ այդ խախտումը կգրնա նվիրականացվիլ և մշտական դառնալ, այդ պատճառով մերոնք ընդիմացած են և լեզվագրիվ եղած է և անգևեր վերջ, ուրեմն ինչպես ասի վիրավորներ կան։ Այս բոլորի մասին ավելի հստակ պատկերացում ունենալու համար ես խոսեցա Տիվանաբեդին, մեր բադրիարքարանի, հայր Գորին Վարդավետ Բաղդասարյանին, լսենք թե ինչ կպատմի հայր Գորինը։ Նշեմ, որ 24 ժամ հունվարի 18-ից 19-ը Սուրբ Այրը պատկանում է հայ եկեղեցուն և Այրի Սուրբ Աստղի խորանը զարդարում ենք մենք, տեղադրում ենք մեր սրբապատկերը, ավետարանը և երկու մոմակալներ։ Այս տարի հույները պահանջեցին, որ իրենց խնկարկության ժամանակ, ժամը 6-ին, հանենք մեր սրբապատկերը, ավետարանը և մոմակալները և իրենք տեղադրեն իրենց սրբապատկերը։ Անշուշտ մենք չհամաձայնվեցինք, որովհետև նրանք իրավունք չունեն։ Երբ որ մենք մերժեցինք նրանց պահանջը, նրանք փորձեցին բռնի ուժով տեղադրել իրենց սրբապատկերը և մենք դարձյալ թույլ չտվեցինք նրանց և տեղի ունեցավ ծեսկրտուկ, արդյունքում մեր կողմից մի հոգևորական վիրավորվեց և իրենց կողմից ևս վիրավորներ եղան։ Ծեսկրտուկից հետո բանակցությունների, ինչպես նաև Պաղեստինի նախագահ Տիար Մահմուդ Աբասի անձնական խնդրանքին ընդհարած Չլո Պատիաս Սպազանը համաձայնվեց միայն այս տարվա համար 2020 թվականի համար արտոնել, որ հույները իրենց սրբապատկերը բռնեն Այրի Սուրբ Աստղի խորանի դիմաց և մեր սրբապատկերը, ավետարանը և մոմակալները պետք չէ համվեին այդ խորանի վրայից և այդպես էլ եղավ։ Ասեմ, որ հայ հոգևորականը, որ վիրավորում ստացած է արդեն, իսկ վաղը պիտի փոխադրվի վանք և այսինքն մտահոգվելիք բան չկա, բայց անշուշտ վանքի միջավայրի մեջ որոշ մտահոգություններ կան և լարվածություն ստեղծված է հուսանք պարադի առաջիկա օրերում։ Արտյոմ, Պաղեստինյան իշխանություններն են արձագանքել միջադեպին, Մահմուդ Աբասը կողմերի հանդարտություն պահպանելու կոչ արել, բայց այստեղ այլ բան է հետաքրքիր, որքանով կարող է օբյեկտիվ լինել Պաղեստինյան իշխանությունների արձագանքը։ Այո, որքան հասկանում եմ, անմիջապես միջամտել է Պաղեստինի վարչակազմի ղեկավարությունը և Մահմուդ Աբասը, ինքնավարության ղեկավարը, անձամբ է զանգահարել պատրիարքին և հանդարտության կոչ արել, իր միջնորդական առաքելությունը առաջարկել և առաջարկել է նստել բանակցությունների սեղան այդ խնդրին վերջնական լուծում տալու համար։ Իհարկե ողջունելի է, երբ Պաշտոնյան համարում է, որ անհրաժեշտություն կա իր անձնական միջամտության, բայց իրականում կան լուրջ կասկածներ, արդյոք Պաղեստինի վարչակազմը կարող է օբյեկտիվ լինել այս վեճում։ Հաշվի առնելով երկու հանգամանք, դե նախ այն,
որ պաղեստինցի, քրիստոնյա, արաբների զգալի մասը հենց ուղափառ դավանանքի հետևորդներ են, և որքան հասկանում եմ, մեծամասնությունը հենց ուղափառ են, այդ իմաստով դժվար կլինի Մահմուդ Աբասին չեզոքություն պահպանել. Մյուս կողմից ուղափառ ողջ աշխարհի ճնշումը, ազդեցությունը իր վրա Մահմուդ Աբասը չի կարող զգալ, հա, այդ իմաստով հայերը, որոնք ընդամենը մի քանի միլիոն հետևորդ ունեն աշխարհում, հա, և բարիկադի, պայմանական ասած բարիկադի հակառակ կողմում, ողջ ուղափառ աշխարհը, որի ուշադրությունը կենտրոնացված է Բեթլեհեմի վրա, այդ իմաստով իհարկե մենք հավասար դիրքերում չենք, այսպես ասած հավասար քաշային կատեգորիաներում չենք, հա, եւ այն ճնշումը, որը կարող է գործադրվել Մահմուդ Աբասի վրա, հիմք չի տալիս հուսալ, որ Մահմուդ Աբասը այս հարցում կկարողանա օբյեկտիվ եւ չեզոք եւ անաչառ դիրքորոշում զբաղեցնել։ Միակ բանը, ինչ մենք կարող ենք դրան հակադրել, դա միասնությունն է եւ ուժը, որը ժամանակ առ ժամանակ պետք է ցուցադրել, եւ որոշ դեպքերում ակնհայտ է, որ դա տալիս է իր դրական արդյունքը։ Տարիներ առաջ, երբ վեճեր իսրայելի կառավարության հետ պարոն Տեր կալվածքի պատկանելիության վերաբերյալ, հենց Հայաստանի եւ Սփյուռքի համատեղ միահամուր ուժերի արդյունքը եղավ այն, որ իսրայելի կառավարությունը զիջեց եւ հնարավորություն եւ պատը, որը պետք է առանձնացներ Պաղեստինը իսրայելից, կառուցվեց ոչ թե հայկական կալվածքների տարածքով, այլ շրջանցեց կամ հայկական կալվածքների ընդամենը մի մասը, հա, պաստորեն օգտագործեց։ Հայաստանի արտգործնախարարությունն էր շատ կոշտ հայտարարությամբ հանդես եկել Սփյուռքի բոլոր հայկական կառույցները, փորձել էին ներգրավվել ամերիկյան լոբիստների ազդեցությունը, եւ դրա արդյունքը եղավ այն, որ մենք կարողացանք պաշտպանել մեր իրավունքները։ Այս դեպքում իհարկե նույնը, միայն մի դեպքում մենք կարողանանք հակազդել ուղափառների ազդեցությանը, եթե լինենք միահամուր եւ իսկապես ցույց տանք մեր խոսքը ասենք։ Այ հատկանշական է, որ Սաքոյի զրուցակիցը քիչ առաջ ասաց, որ Երուսաղեմում կա որոշակի արարողակարգ, որի միջոցով էլ, հա, հենց այդպես էլ հայ համայնքներն ընդհանրապես իրենց միջոցառումները այդ կերպ են կազմակերպում, հետաքրքիր է, ինչ արարողակարգի մասին է խոսքը, խնդրեմ Սաքո։ Բայց ինչ որ ես կարողացա նաև հայր Գորինին հետ դարբեր առիթներով զրուցած եմ, բարձ դարձա, որ այդ ստատուս կո գոչվածը հաստատված է 1852-ին Սուլտան Աբդիլ Մեջիդի կողմէ, եւ մինչեւ հիմա այդ ծևագարկով է, որ գործէ այդ քաղաքի մեջ, այսինքն յուրականչուր համայնք, ասենք Սուրբ Հարութեան Դոնի ընտածքին, այս թաղամասեն, այն թաղամասը պիտի քալէ հայ համայնքը, հետո Թափորի ղեկը պիտի ստանցնէ հույն համայնքը, հետո ասենք այդ գիտես այդ ճրակալույցի օրը զատգվա Դոնի ընտածքին, որ Սուրբ Կրագի արարողությունը գլլա, այնտեղ նորեն արարողակարգ կա, այսինքն յուրականչուրը պիտի հարկէ միսին հերթը, բայց զարմանալիորեն հույները միշտ նախաարձակ կլլան, եւ հարցեր կունենան ոչ միայն հայկական համայնքին, այդ բաստ է, եւ տարբեր դվյալներ կան, որ խնդիրներ ունեցած են նաեւ գաթողի գեներուն հետ, նաեւ պաղեստինյան իշխանություններուն հետ, եւ նաեւ իսրայելի, ասենք ոստիկանության հետ տարբեր նախընտածներ կան, եւ տարբեր արիթներով վեճեր ձակած են, բանագրիվներ եղած են, եւ հարցը գավարդի ճշպախտապար գրոնավորներու համար իրենց համար անվայել ծեծ գրդուկով։ Իմիջալոց հետաքրականը եւ բավական վտանգ որ այն է, որ դեղեցություններ կան, որ այս վեճի ընթացքին հույները վարձկան մարդիկ բերած են, որպեսի հայ միապաններուն թեմ հարցակին, անշուշտ այս դվյալները ստուկված դվյալներ են, եւ դեպքի վայրեն են ուղագի, ես համայնքային գործիչ Հակոբ Անդրեասյանը այսօր այդ մասին պահակի ձեռը բացավ, իրապես մտահոգիչ են, պիտի առաջարկեի դարձյալ լսենք, թե ինչ դվյալներ պիտի փոխանցե մեզի պարոն Անդրեասյանը։ Ճիշտ ասելով, միշտ հույները եղած են նախահարցակը այս բարականերում մեջ, մենք երբեք մեր իրավունքները դեղի չենք տարում, որ հույները ասպես բղձեն, խոսքին ճիշտ բառն է, այսինքն բղձեն, որովհետև եւ ընդհանրապես հույները ինքնին կգարձեն, որ իրենք կերատաս են բոլոր միշտ քրիստոնեա հարունավորություններեն, միան մեր հետ չէ, որ իրենք այլ միշտ հարունավորություններ դրել իրենք խնդիրներ ունենան, ասի առաջի անգամ չէ, միշտ դեղի ունեցած է, պիտի ունենա միշտ, ուրեմն այս անգամ իրենք բոլորին պատրաստված եկած են եւ բացկաններ բերած են, նույնիսկ իսլամ բարձկաններ բերած են տրամով,
Իսրայելի ոստիկանությունը կամ իշխանությունները երբեք չեն խառնվել ինչ որ գբադայի պաղեստինյան տերիտորիայի մեջ, բայց պաղեստինյան ուժերը բավական լավ, այսինքն թիրք բռնած էին ինպաստայերուն, միապանությունը ընդհանրապես ծայրահեղ է, իսկ հունաթավան արաբները արդեն իրենք թեմ են հույն պատրիարքության, այսինքն ժողովուրդը բոլորը հիմա ճիշտ, այսինքն խոսել հետ կանի րոպե առաջ հույն հունաթավան ընկերներուս հետ կխոսեի գոր և գսեին գոր ինքն ուղղակի որ ամոթ է ասում չեն ամշնար այս տեսակման գնել մանավանդ սերտոնին արիտով և այլն և այլն, այսինքն հույները հույն հունաթավան արաբները համաձայն չեն եղածի։ Գործընկերներ, կարծում եմ սխալված չեմ լինի, եթե ասեմ, որ համենայն դեպս նման միջադեպեր թերևս հիմնականում հենց այս օրերին, այս արարողությունների ժամանակ են լինում, կարծում եմ սխալ չեմ նկատել, իսկ արդյոք դու մեկ ամիս առաջ ես վերադարձել այնտեղից, այ քո տպավորությունները։ Կան տարբերություն նախորդ իմայցերի համեմատ, հայս տեսա, որ այս անգամ Իսրայելի և Պաղեստինի սահմանը գրեթե թափանցիկ էր, այն իմաստով, որ եթե մինչ այդ ու գրեթե գաղտնի էին հա ուխտավորները Երուսաղեմից անցնում Բեթխեհեմ և լուրջ խնդիրներ կար, ուրեմն Աստծո ծննդյան տաճար այցելելու հետ կապված, այս անգամ ոչ մի խնդիր չկար, սահմանը թափանցիկ էր և ցանկացած ուխտավոր, խոսքը այս դեպքում մեր հայրենակիցների մասին է, կարող է Երուսաղեմից առանց որևէ խոչընդոտ այցելել Բեթխեհեմ և միայն վերադառնալուց այդ բլոկ պոստերը կան, որտեղ ստուգում են անձնագրերը, սա իհարկե շատ դրական երևույթ է և սա հայկական պատրիարքության կողմից ամենակարևոր խնդիրներից մեկն էր, որը բոլոր բանակցություններում բարձրացվում էր, որպեսզի չլինի սահման, որը անհրաժեշտություն լինի ամեն անգամ փաստաթղթերով հատել, քանի որ երկու հայկական կարևորագույն քրիստոնեական սրբավայրերը չեն կարող բաժանված լինել պետական սահմանով, դա որպես դրական երևույթ։ Երկրորդ դրական երևույթը տպավորություն էր ստեղծվում, որ Իսրայելի իրավապահները կարծես ավելի հետևողական են դարձել ծայրահեղ հուդայական այդ ուրեմն արմատական օրթոդոքսների կողմից հայ հոգևորականների վրա հարձակումները հետաքննելու դեպքերում, հա, թեև այդ դեպքերը ավելի քիչ չեն դարձել, բայց կարծես ոստիկանները ավելի հետևողական են, ամենայն դեպս վերջի այդպիսի շատ հնչեղ դեպք երբ տեղի ունեցավ, երբ հուդայական այդ ծայրահեղականները շանն էին լարել հայ եպիսկոպոսի դեմ, այդ դեպքից հետո Իսրայելի ոստիկանության ներկայացիչները եկել էին պատրիարքություն, իրենց ուրեմն վերաբերմունքն էին արտահայտել տեղի ունեցածի վերաբերյալ, դա դրական է, ինչ անհրաժեշտ էր նշել։ Ինչն է պատճառը դրա, այսինքն ինչի հետևանքով են ավելի այսպես հետևողական դարձել։ Կարծում եմ ուղղակի ավելի պարկեշ դիրքորոշում են զբաղեցնում, ինչը արժի ուրեմն մատնանշել և իսկ բացասական կրկին տեսնում եմ, որ Իսրայելի կողմից գծված Երուսաղեմի քարտեզում հայկական թաղամասի մի մասը շարունակում են ներկել հրեական թաղամասի գույնով, հա, ես հենց հրեական թաղամասի կենտրոնում Երուսաղեմի քաղաքապետարանի կողմից հաստատված քարտեզն էր տպագրված, կարծում եմ մենք հնարավորություն ունենանք տեսնել այդ քարտեզը, որը ես անձամբ լուսանկարել եմ, եւ այնտեղ նույնպես հայկական թաղամասի մի մասը, մոտ 1/3-ը, ուրեմն ներկված է որպես հրեական թաղամասի գույներով։ Ես հատուկ անցել եմ այդ փողոցներով, որոնք նշված են հրեականի գույներով, և համոզվել եմ, որ այնտեղ չկա ոչ մի հրեական ընտանիք, բոլոր այդ տները շարունակում են պատկանել հայերին, բայց այս հարցում ուրեմն Երուսաղեմի քաղաքապետարանը սկզբունքային դիրքորոշում է զբաղեցնում և Արարատ փողոցից դեպի Արևելք ընկած բոլոր ուրեմն այդ փողոցները և տները շարունակում են պնդել, որ դրանք հուդայական թաղամասի մասն են կազմում, և հուդայականները նույնպես ուրեմն քայլելով դեպի Լացի պատ հետևողականորեն հենց Արարատ փողոցով են անցնում, ընդգծելով, որ համարում են, որ սա հուդայական թաղամասն է։ Գուցե այսօր դա այդքան ակտուալ չէ, քանի որ Երուսաղեմը երկու մասի բաժանելու խնդիր այժմ համենայն դեպս չի քննարկվում, բայց չի բացառվում, որ վերադառնա օրակարգ այն, ինչ քննարկվում էր Քեմփ Դեվիդյան բանակցությունների ժամանակ, երբ առաջարկվում էր Երուսաղեմը բաժանել երկու մասի Պաղեստինի և Իսրայելի միջև, և իսրայելական կողմը պնդում էր, որ հայկական թաղամասի մեջտեղով պետք է անցնի այդ պատը, և հայկական թաղամասի արևելյան հատվածը պետք է անցնի Իսրայելին, իսկ արևելյան արևմտյան թաղամասը ուրեմն մասը մնա Պաղեստինին, դա անընդունելի է հայկական կողմի համար, և ցավոք
այսօր էլ այդ թաղամասը իսրայելական եւ պաղեստինյան հատվածները շարունակում են այդ կրվախնձորի այդպես առիթ դարձնել, հա։ Վաղ ես կուզեմ հավելել, որ այն համայնքը, այսինքն հույն ուղապար կամ ռում օրթոդոքս իրենք ինչպես սկսեն, որոնց մեծ մասը ինչպես գործընկերս Արդյոմը ասավ, արաբներ են, համացայն չեն այս պատրիարքին հետ, այսինքն իրենք ներհամայնքային խնդիրներ ունին Թեոֆիլոս անունով հայտնի պատրիարքին, որ վտանգավոր եւ մտահոգիչ հարցական գործարքներում է իսրայելյան պետության հետ, հողեր կվաճարը եւ իրենք որպես արաբներ կընդդիմանան, սակայն այսինքն այս բոլորի մեջ մենք նաեւ կարևոր դեր ունենք գնելիք այն իմաստով, որ գործակցիլ հույն ուղապար մյուս աթորներուն հետ, որպեսի կարողանանք այնտեղ ինչ որ հավասարակշռությամ հասնել, ինչը որ մատնանշեց գործընկերս։ Արդյոմ, ինչու են հույները հիմա այդքան ավելի ագրեսիվ, կարծում եմ նախկինում ագրեսիվություն կար, բայց ոչ այնքան, որքան հիմա, ինչով դա կբացատրես։ Ժամանակ առ ժամանակ այդ ագրեսիվությունը այլ ավելի վառ է դրսևորվում, հա, այս անգամ չի բացառվում, որ պատճառը այն է, որ հույները չափազանց վրթովված են, երբ անցած տարի, ուրեմն վարդապետ Սամվելը բացահայտեց մի բան, ինչը անընդունելի էր հունական կողմի համար, խոսքը կենարար լույսի Սայման այդ առասպելի այդ շուրջը, հույները շարունակում են պնդել, որ այն աստվածային ուրեմն ծագում ունի այդ կենարար լույսը, որը զատքից առաջ ուրեմն վառվում է Աստծո հարության տաճարում եւ որին ներկա է լինում նաեւ հայ առաքելական եկեղեցու ներկայացիչը, բայց հայկական եկեղեցին համարելով այդ ուրեմն արարողությունը կարևոր իր համար, այնուամենայնիվ չի ճանաչում, այսինքն բացահայտել էր հայր Սամվելը, որ իրականում աստվածային բնույթ չունի այդ կրակը եւ սովորական կրակայրիչով է այրվում, հա, դա լրջագույն հարված համարեցին հույները, քանի որ իրենց համար ամենաբարձր ամենամեծ սրբություններից մեկը կասկածի տակ դրեցին, եւ ես կարծում եմ, որ այս հույների վերջին շրջանի ագրեսիվությունը հայ հոգեվորականների նկատմամբ ուղղակիորեն կապված է այդ դեպքի հետ, սակայն չի բացառվել իսրայելի պետության հետ ինչ որ գործարքներու երթալու, այսին այդ մոդեցումն էլ պետք է հաշվի առնել։ Եվ վերջում, եթե կարճավ, ամեն դեպքում կարծում եմ նման միջադեպերը նաև պետք է դիտարկենք իրավական տեսանկյունից, որովհետև վիճաբանություն է տեղի ունեցել, բախում է տեղի ունեցել, ով է իրավիճակի վերահսկողության պատասխանատուն և ով պետք է պատասխան տա, ամենայն դեպս հաշվի առնելով նաև այն հանգամանքը, որ դա հենց տեղի ունեցել Բեթլեհեմում։ Այո, ուշագրավ է, որ պաղեստինյան իշխանությունները շատ արագ շարժած են, որտեղ մենք գիտենք այսպիսի խնդիրը դատական հարուցում եւ այլն գերգարի, ասի մինչեւ որոշ հանգուցալուծման մասին, սակայն իմ ունեցած դվյալներով առաջիկա շաբաթ նույնիսկ կսպասվի, որ նախագահ Մահմուդ Աբբասի նախաձեռնությամբ գողմերը իմիքան եւ խորտակցին այս հարցով եւ փորձեն ինչ որ լուծումներով հասնել։ Ուշագրավ է, որ մեր բադրիարկարանը թվային հետաքրական աճում ունեցավ վերջին տարիներուն, եւ այդ մեկը իմ գարձիկով ինչ որ անհանգստություն կբաճարե մյուս համայնքներուն եւ հատկապես հույն ուղապար համայնքին, եւ որովհետեւ մենք լուրջ եւ կարեւոր մրցակցության մեջ ենք այնտեղ, այսինքն եւ այդ մեկն իրենց կդարձնե թերևս քիչ մը ագրեսիվ։ Շնորհակալություն, գործընկերներ։